եք անում Մարտուն Գրիգորյանի հրապարակային հայտարարությունները, որ ասել է կմիանամ ընդդիմությանը, բայց նա նաև ողջ ընտրարշավի ժամանակ ձեր հետ կապված լուրջ մտավախություններ հայտնել, որ ձեր միջոցով ՔՊ-ն կարող է վերարտադրվել եւ այլն, այդ հայտարարությունները։ Իմ միջոցով, ես մի բան ասեմ, իմ միջոցով ՔՊ-ն ոնց պիտի վերարտադրվի, ոնց կարող է։ Վանաձորի սցենարը Լավ, լավ, լավ։ Ես այդ քրեական գործերից մի քանի բան ասեմ, որ դուք գիտենաք։ Ուրեմն իմ վրա քրեական գործեր այդպիսին, ինչպիսին ներկայացվում է, չկա։ Այսինքն ինձ մեղադրանք են առաջադրել, որ պատկերացրեք, ուրեմն հիվանդանոցի օպերացիոնի բժիշկը օպերացիա է անում, հիվանդը մահանում է, դատում են տնօրենին, որ բժիշկ չի։ Այսինքն քաղաքապետարանում կա քաղաքաշինության բաժին, որտեղ աշխատում են 20-ից 30 մասնագետներ։ Կա ճարտարապետական բաժին։ Ուրեմն կա ավագանի եւ այդ գործընթացը կա, ասենք, իրավաբանական բաժին, կա աշխատակազմի ղեկավար, որ մինչեւ հող անելը, ուրեմն այդ բոլոր մասնագետները ներկայացնում են քաղաքապետին եւ նախագիծ են կազմում, որ սա այս հողը պետք է օտարվի։ Եւ քաղաքի հատակագիծը գտնվում է մի տեղ, քաղաքի քաղաքաշինության եւ ճարտարապետական բաժնում, որտեղ այդ մասնագետները կազմել են ու ներկայացրել են։ Ընդհանուր օրենքի մեջ արձանագրված է, որ քաղաքապետի որոշումը այդտեղ դեր չունի։ Հասկանալի է։ Քաղաքապետի որոշումը արդեն այդտեղ դեր չունի։ Եթե այդ բոլոր մասնագետները, ուրեմն, ներկայացրել են, նախագիծը կա, ստորագրել են, քաղաքապետը ուղղակի այդտեղ սովորական ինչ որ մի բան, էլի, ասենք, հավատացեք, այդպես է։ Օրենքը բացեք, տեղական ինքնակառավարման կնայեք։ Հիմա այդ բոլորը անտեսել են ու այսօր քաղաքապետին մեղադրանք են առաջադրել 60 հոդվածի հետ կապված, որ քաղաքում շենք շինություններ ինչ որ կանաչ տեղ, կանաչ գոտիում է կառուցվել, բնակարան կառուցել։ Դուք պատկերացնում եք, աղետի գոտում բնակարան կառուցելը ու հանկարծ քաղաքապետը, որևիցե մի քաղաքապետ դնի ու այդ բնակարանը քանդի, որտեղ, ասենք, կողքերը մի այդպես տասնյակ, քսանավոր բնակարաններ կան, որոնք օրինականացվել են տարբեր նախկին քաղաքապետերի կողմից։ Ու այսօր ինձ մեղադրանք առաջադրել, դա աբսուրդ է։ Եվ, ասենք, ինձանից հետո Բալասանյան Սամվելը նորից, ուրեմն ինքը որոշում է կայացրել, մեղադրանք են առաջադրում Վարդան Ղուկասյանին։ Ինձանից առաջ Միքայել Վարդանյանը, թող լույսը իջնի իր գերեզմանին, ինքն է արել, ասենք, մեղադրանք են առաջադրել Վարդան Ղուկասյանին։ Ուրեմն այն դատարանը, որ կա, որ ասենք, ոնց է, սնանկացման դատարան, հա, որ օտարում է։ Այդ դատարանը, ասենք, քաղաքապետարանին հողեր է օտարել, սնանկացված տեքստիլի կոմբինատի, եւ այդտեղ մեզ պարտադրել է, պարտավորեցրել է, որ պետք է մենք, ուրեմն, հասցեավորենք։ Եվ այսօր ինձ մեղադրանք են առաջադրում դրա համար, այսինքն դրանք եւ հետո բոլորը, ուրեմն 10 տարուց անցած է, այսինքն ժամկետանց է, որոնք 2006, 3, 5 բան թվականների մասին է խոսքը, եւ դրանով որ ինձ վախեցնեն, դե քաղաքապետին կդատեն կամ ինչ որ քաղաքապետը գնա, եւ քաղաքապետը գնա, դե բացատրում եմ, սպասեք վերջացնեմ, ուրեմն եւ քաղաքապետը գնա գործարքի, որ կարող է հանկարծ իրեն դատեն եւ ինչ որ ՔՊ-ի հետ պայմաններ, պայման, չգիտեմ, պայմանավորվածություն ձեռք բերեն, միանշանակ նմանատիպ բան չի կարող լինել, հետո ընդդուպ եթե արած էլ լինեմ ու բան լինի, ես երբեք իրենց հետ ուրեմն պայմանավորվածություն չեմ ձեռք բերի։ Այ բարձրաձայն ասում եմ։ Չէ, ռիսկը որն է, ներողություն, դուք հասկանում եք, չէ, ռիսկը որն է։ Մամիկոն Ասայանի դեպքում էլ կիսատ վարկածներով նախ մեկուսացրին, իրենց խնդիրները լուծեցին, հետո փաստորեն մարդը ազատ արձակվեց։ Նույնը կարող է ձեր դեպքում անել։ Ես դուք տեսել եք, եթե մտքներին դնեն ապացուցել, որ ինչ-որ մեկը կանգնած տեղը մարդ է սպանել, կարծես թե հաջողվում է դա։ Կողմնակից եմ։ Բայց մյուս կողմից մյուս թեկնածուներին էլ կարող են ցանկացած բանի, ցանկացած Եվ այո, քրեական որպես մեղադրյալ անցկացնել։ Ուրեմն ինչ ուզում է անեն, ինչ ուզում է անեն, կանգնած տեղը թեկուզ շառով էլ տան, ես իրենց հետ ճանապարհ չունեմ։ Էլ խնդրում եմ այդ հարցի 100 անգամ ինչ տաք, այո, ՔՊ հետ ճանապարհ չեմ գնալու, բարձրաձայն ասում եմ, վերջ, չքննարկեք այդ հարցը։ Ձեր թիմակիցների վրա կարող եք մի րոպե, երեխեք։ Հարցս չեմ տվել, ձեր թիմակիցների վրա վստահ եք, որ դուք կարող եք ձեր թիմակիցների մասով երաշխիքներ տալ, իհարկե ասում են, որ նրանք ձեր ընտանիքի անդամներն են, աներորդի եւ այլն, փեսա, դուք կարող եք վստահորեն պնդել, որ որևէ մեկի վրա, ինչպես երեկ 70-ամյա կնոջը տարան փողոցից, այդպիսի պատճառներ չեն հորինի եւ չեն առնի ձեր թիմի անդամները։ Ոչ միայն փեսա են ու ասենք եղբոր թոռ, ուրեմն երկուսն են, մնացածը բոլորը բանը իմ ազգակիցները չեն, ես գիտեմ, որ այնպիսի մարդիկ եմ նախընտրել, որ բոլորը պատասխան կտան եւ ապրում են իմ սկզբունքով։ Երբեք չեմ հավատա, որ հանկարծ ինձանից որևիցե մեկը, ուրեմն դավաճանի ու դավաճանի անուն ձեռք բերի։